Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոցական, պայուսակ նստարան. Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական, և թե կյանքեր իրական, ու կարծես երեք էր դեր, դասեր ու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ջահել, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչքերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնաք բարով. Ինձ հետ միշտ կմնան անմորած, անբաժան, հուշերը դպրոցական, օրագիր, պահարան. Ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձմեր էր և թե շոգ, թե տանիք էր հայրական, և թե տուն նվիրական, դունս դու է իր կողքից, մանկության ընկերուհից, բայց այսօր ալի ու տես, ես կարծես սիրում եմ քեզ, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, ծաչկերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնաք բարով. Իտի գնամ մնակ բարով։